Բարև ձեզ, ես ձեզ ողջունում եմ Հայաստանի ամերիկյան համալսարանի Էպիկից։ Ձեզնից ներողություն եմ խնդրում, որովհետև մի քանի րոպե ուշ կմիանանք, հուսով եմ շուտով կմիանանք, նորից կտեսնեք մեզ։ Բարև ձեզ, լսվում է իմ ձայնը։ Բարև ձեզ Նարեկ ջան, այո, լսվում է։ Ուրախ եմ, որ միացաք, հեսա մեր Գոհարը ցենց արագ ինտրո կանի ու կսկսենք։ Ես անջատում եմ, բայց այստեղ եմ, եթե ինչ-որ հարցով պետք լինի։ Okay. Բարի օր բոլորին, բոլոր միացածներին շնորհակալություն ենք ուզում հայտնել մեր ամբողջ թիմի կողմից ECF-ին մասնակցելու համար, որը ինչպես արդեն գիտեք, կազմակերպվել է Հայ-ամերիկյան համալսարանի ձեռներեցության և նորարարության կենտրոնի Էպիկի, EU for Business-ի և GIZ-ի համար տեղուժերով։ Այժմ դուք հնարավորություն կունենաք լսել Նարեկ Վարդանյանին, ով TCF-ի The Crowdfunding Formula-ի գործադիր տնօրենն է, գրող է, ներդրող է և կծավալի իր խոսքը Growth Hacking, տվյալների վրա հիմնված մարքեթինգի թեմայի շուրջ։ Հիշեցնենք, որ Էպիկը ընդունում է իր աշնանային ինկուբացիոն ծրագրի դիմումները և եթե ունեք ստարտափ գաղափար, անպայման դիմեք, քանի որ այս տարի մենք առաջին անգամ հնարավորություն ենք տալիս դիմել բոլորին։ Մանրամասների համար կարող եք ծանոթանալ Էպիկի կայքում կամ հետևել մեր Facebook-յան էջին։ Մեծ սիրով խոսքը փոխանցենք պարոն Վարդանյանին ու ուզում ենք կրկին շնորհակալություն հայտնել մեր փառատոնի խոսնակ դառնալու համար եւ շարունակենք։ Մերսի, ներկայացման համար, բարև ձեզ, ողջույն բոլորին։ Ես Նարեկն եմ, եթե չգիտեք, մեր ընկերությունը զբաղվում է The Crowdfunding Formula-ն, crowdfunding-ի ոլորտում
աջակցմամբ, այսինքն եթե մարդիկ հետարքիր գաղափարներ ունեն ու հետարքիր պրոդուկտներ ունեն, ուզում են ֆինանսավորում ստանան ամբողջ աշխարհից ու տանեն իրենց մեծ PR ու բրենդ կառուցեն իրենց պրոդուկտների համար ու մտնեն միջազգային բիզնես ասպարեզ, մենք իրենց օգնում ենք այդ ամեն ինչը անել արագ ու անել շատ որակով, անկեղծ ասած, ու մենք բավական մեծ հաջողություններ ունենք այս ոլորտում։ Մեր success rate-ը շատ բացառիկ է, ու մենք տարբեր գնահատականներով ընդգրկված ենք աշխարհի լավագույն ընկերությունների ցանկում, այս տարի նույնիսկ լավագույնն ենք մեր մետրիկաներով։ Ուրեմն ինչի համար ես գլուխ գովում այսքան, որովհետև այսօրվա թեմային իրոք շատ մոտիկ է այն ամեն ինչ որ մենք անում ենք, growth hacking-ը, ու growth hacking-ը նույնիսկ մեր value-ների մեջ է, մեր արժեքների մեջ է, արժեքները այն ամեն ինչն են, ինչ որ մենք արժևորում ենք ամենաշատը, ու growth hacking-ը, այդ մենք 5 value ունենք ընկերությունում, 5 արժեք ունենք ու growth hacking-ը դրանցից մեկն է։ Այսինքն ինքը այդքան կարևոր է մեր համարյա 100 թիմակիցների համար, ու կարելի ասել պարտադիր է, նույնիսկ ոչ թե կարևոր է, այլ պարտադիր է, որ բոլորը այդ mindset-ը ու այդ մտածելակերպը ունենան ցանկացած նախագիծ իրականացնելուց։ Ես հիմա մի քիչ տենց ինֆորմալ ձևով կփորձեմ բացատրել ու ցույց տալ, թե ինչ է դա իրանից ներկայացնում, ու մի քիչ ավելի շատ ժամանակ կթողենք հարց ու պատասխանների համար, հույս ունեմ ինչ-որ հետաքրքիր հարցեր ունենաք։ Ուրեմն նախ որտեղից է սկսել այս տերմինոլոգիան, ես տենց հստակ թվականը չեմ հիշում, բայց ինքը այս վերջերս է կարելի ասել որպես տերմին սկսել օգտագործվել, կարող է տենց մինչև մի 10 տարի, հիմնականում ինքը սկսեց օգտագործվել այս տերմինը Շոն Էլիսի կողմից, ով որ Dropbox-ում էր աշխատում, ու Dropbox-ի այդ growth manager-ն էր, հա, պատասխանատու էր աճի համար։ Ինչի ոչ marketing manager-ը, որովհետև growth hacking-ը ինքը իրանով, ինքը marketing-ի ու development-ի կարելի ասել միահյուսում է, ու ինքը հնարավորություն է տալիս ոչ միայն կենտրոնանալու կլասիկ մարքեթինգային գործիքների վրա, այլ անելու համարյա ամեն ինչ, ինչը որ հեշտացնում է ձեր գործը ու բերում է ցանկալի արդյունքների, հա։ Մասնավորապես այդ Dropbox-ի օրինակը շատ տենց կլասիկ кейսերից մեկն է, եթե առիթ ունենաք անպայման ուսումնասիրեք, մի հատ տենց Google-ում search արեք Dropbox growth hacking ու շատ հետաքրքիր case study կտեսնեք, հոդվածներ, նույնիսկ գրքեր կան գրած այդ մասով, թե ինչպես էր Dropbox-ը մեծացնում իրենց հաճախորդների քանակը referral marketing-ի շնորհիվ, հա։ Տվյալ դեպքում որպես growth hacking-ի գործիքներից մեկը տեսել էին, որ ամենահարմարը referral marketing-ն է, այսինքն մարդիկ ովքեր գրանցվում էին Dropbox-ում, ստանում էին ինչ-որ ծավալի տարածք, հա, իսկ եթե իրանք բերում են իրենց ընկերներին, ստանում են շատ ավելի մեծ ծավալի տարածք, ու իրենց ընկերներն էլ էին ավելի մեծ ծավալի տարածք ստանում։ Սա referral marketing է կոչվում, ու ինքը հնարավորություն է տալիս շատ էժան ծախսերով, երբեմն նույնիսկ անվճար, մեծացնելու ձեր user base-ը, ու Dropbox-ը այսօր գիտեք արդեն միլիարդանոց ընկերություն է, ու հենց հատկանշական է, որ հենց growth hacking-ի կարելի ասել այս կլասիկ գործողությունները օգտագործելով ինքը դարձել այդքան մեծ ու ճանաչված ընկերություն։ Դրանից հետո սկսեցին մարդիկ ավելի ու ընկերություններ ավելի շատ ուշադրություն դարձնել այդ growth hacking-ին, ու այսպես կարելի ասել shift կատարվեց, փոփոխություն կատարվեց մարքեթինգից գնալու դեպի growth hacking, ինչի համար, որտեվ մարքեթինգը ինքը տենց ոնց որ կլասիկ գործիքակազմ ունի, ու այդքան ինքը դրանից հետ ու առաջ չի անում, հա, ասենք ինչ-որ տարածված մարքեթինգային դասական օրինակներ կան, իսկ growth hacker-ները կամ growth hacking-ը ինքը տենց մի քանի բաների միավորում է, հա, օրինակ այդ referral marketing-ի համար պետք էր հստակ մի հատ կոդ գրել, որը որ շատ կհեշտացներ user-ներ բերելը, հա, այսինքն մարդը հենց գրանցվում է Dropbox-ում, միանգամից իրան ինչ-որ բաներ, պատուհաններ ցույց տրվում, որով ասում են, որ այ եթե դու բերես քո 5 ընկերների, դու կստանաս 5 անգամ ավելի շատ տարածք,
ու dual referral marketing-ն էլ, որ իրանք էլ ինչ-որ բան կստանան, հա, ոչ միայն դու կստանաս, ամենալավը դա աշխատում կստացի, իրանք էլ ինչ-որ բան կստանան դրա դիմաց, ու այսպես ոնց որ կլասիկ մարքետոլոգը օրինակ եթե մտածեր ու տեսներ ինքը նման գործիք չկա շուկայում ինքը դա չէր անի, հա, բայց այստեղ growth hacker-ները մտածում են ինչ չկա, ինչպես կարելի է դա սարքել, ինչպես կարելի է դա ստանալ ու այսպես փորձում են հասնել ցանկալի արդյունքների կարելի ասել։ Ու հիմա արդեն ինքը բավականին տարածված է ամբողջ աշխարհում, իսկ կարծեմ Coca-Cola-ն ու տենց մեծ ընկերություններ արդեն փոխել են իրենց մարքեթինգային դիպարտմենտները, փոխել են կամ growth department-ներ, կամ մարքետոլոգները growth expert-ներ են դարել, growth manager-ներ եւ այլն, որովհետեւ բոլորը հասկացան, որ կա ինչ-որ էքսպերիմենտների ցանկ, որը առաջ ոչ մեկ չէր անում ու միայն այդ մեծ քանակի էքսպերիմենտներ անելու արդյունքում է ու այդ էքսպերիմենտները ճիշտ գնահատելու արդյունքում է հնարավոր իրական ու շատ մեծ աճ ապահովել, հա։ Ուրեմն ես ոնց եմ հասկանում growth hacking-ը ու մեր մոտ ոնց ենք մեկնաբանում growth hacking-ը, իմիջիալոց կա ոնց որ երկու տերմին, որոնք իրարից մի քիչ տարբերվում են, մեկը growth hacking-ն է, մեկը ուղղակի growth-ն է, հա, աճն է։ Ուրեմն growth hacking-ը դա ցանկալի արդյունքին հասնելու ամենակարճ ճանապարհն է իմ համար, հա, այսինքն եթե դուք ուզում եք 1000 user ունենալ ինչ որ product-ի համար կամ ինչ որ բան եք ուզում վաճառեք, ու դες պետք է 1000 հոգի վճարունակ հաճախորդ, հա։ Հիմա ամենաարագը ոնց կարող եք դուք այդ 1000 user-ներին ներգրավել, հենց այդ էլ growth hacking-ն է, որովհետև կլասիկ ճանապարհով հա դուք կարող եք $2000 ծախսեք գովազդի վրա ու ստանաք այդ ձեր 1000 user-ներին կամ ասենք ինչ որ influencer-ին գումար տակ, որ ինքը ձեր մասին խոսի ու էլի ստանաք այդ 1000 user-ներին կամ ասենք 6-7 ամիս ինչ որ ժուրնալիստների փորձեք pitch անել, իրենք ձեր մասին հոդված գրեն ու էլի ստանաք այդ ձեր user-ներին եւ այլն, այսինքն լիքը բաներ կարող եք անել, որոնք կլինեն բավականին թանկ, հա, ու արդյունքում կստանաք, բայց որն է ամենա էժան ու արագ ձևը, այդ դա հնարավոր է միայն այն դեպքում, երբ որ դուք շատ լավ եք տիրապետում ձեր աուդիտորիային, ձեր պլատֆորմին, հասկանում եք ինչա պետք անել, հենց նույն referral marketing-ի միջոցով կարող է դուք ընդհանրապես գումար չծախսեք ու միայն գումար ծախսեք այդ առաջի 100 user-ները բերելու վրա ու հետո այդ 100 user-ներին ունենց մոտիվացնեք ու ունենց ինսենտիվներ ստեղծեք իրենց համար, որ իրենք իրենց ընկերներին բերելով արդեն դուք այդ ձեր 1000 user ունենաք, հա։ Այսինքն ամենաէժան ու ամենակարճ ճանապարհով ցանկալի արդյունքին հասնելը կոչվում է growth hacking։ Ոնց որ hack անելով համակարգը, այստեղ hack անելը այտենց դրական կոնտեքստում է նայվում, ոչ թե ջարդելով, այլ հասկանալով թե օրինակ այդ պլատֆորմը ինչ կարճ ճանապարհներ ունի ու այդ անպայման այդ կարճ ճանապարհները օգտագործելով, հա։ Օրինակ մի հատ որ sense օրինակ բերեմ, եթե դուք Facebook-ի գովազդներ դրել եք, ուրեմն անպայման առնչվել եք մի հատ օրենքի, մի հատ rule-ի, որ Facebook-ում կա, այն է, որ այդ բաներների վրայի տեքստը չպետք է 20%-ը գերազանցի։ Առաջ ընդհանրապես չէր թույլատրվում գովազդ դնել, հիմա թույլատրվում է, բայց ինքը ոնց որ reach-ը գցում ավելի, ու եթե ինչքան քո տեքստը ավելի շատ է, այնքան քո հասանելիությունը ավելի նվազում է, հա, այս բaragայում։ Ու բայց մենք լիքը էքսպերիմենտներ ենք արել այդ ամեն ինչի արդյունքում ու գտանք, որ Facebook-ը տեքստը ճանաչում է, երբ որ հստակ կոնտրաստ կա տեքստի գույնի ու background-ի միջև, այսինքն եթե սևի վրա սպիտակով գրում ես, մարդը Facebook-ը ճանաչում է դա որպես տեքստ, բայց եթե օրինակ մի քիչ ավելի բաց սեռիով, մի քիչ ավելի մուգ սեռի վրա գրես, Facebook-ը դա չի ճանաչում որպես տեքստ, որտեղ այնտեղ կոնտրաստը ավելի քիչ է, բայց կարդացողի համար, կարդացողի աչքը դա հստակ կարդում է ու այդ կերպով դες լիքը բաներներ սարքեցինք ու հիմա ակտիվ գովազդում ենք, եթե մեզ պետքա գովազդ դնել, որտեղ կա տեքստ, ամբողջ բաները տեքստ է, երբեմն դրա կարիքը լինում է անկեղծ ասած,
երբ որ ինչ-որ հետարքիր տեքստային գովազդները կա, ու ուզում ենք ամբողջ որ այդ տեքստը կարդացվի, մենք ամբողջ բանյարի վրա տեքստ ենք գրում, ասես կարող է մի տեղ չթողենք ու ուղղակի կոնտրաստը փորձում ենք բան պահել, թեթև պահել, այսինքն եթե բանյարը գազերագույն է, այդ տեքստը մի քիչ բաց գազերագույնն է լինելու, հա, այս դեպքում չի կարդացվում որպես տեքստ։ Սա օրինակ կլասիկ growth hacking-ի օրինակ է, որի արդյունքում, ասենք մենք տեսել ենք, որ այս պլատֆորմում այս հնարավորությունը կա, ու եթե մեզ պետք է այդ արդյունքին հասնելը, մենք այդ արդյունքին հասնում ենք այդ հնարավորությունը օգտագործելով։ Այդպես։ Ուրեմն այդ կարճ ճանապարհներ գտնելը ու ցանկալի արդյունքին հասնելը հնարավոր է միայն, հա, մեկ է growth-ի տարբերությունն էլ ասեմ, ուրեմն growth hacking-ը հասկացանք, ինքը ոնց որ կարճ ճանապարհը գտնելն է, իսկ growth-ը, այդ sustainable growth-ը, ինքը ավելի երկարաժամկետ է, այստեղ արդեն ոնց որ կարճաժամկետ օգուտներ այդքան հաշվի չի առնվում, այլ ավելի շատ հաշվի առնում sustainability-ին ու ստաբիլ աճը, ու ուղղակի իրարից մեկը մեկից տարբերվում է երևի ժամկետի առումով, հա, մեկը օրինակ մենք crowdfunding-ի մեջ մեր նախագծերում, քանի որ իրենք շատ կարճաժամկետ են, ընդհանրապես մի քանի ամիս է տևում, շատ ակտիվ օգտագործում են growth hacking-ը, ու նաև մենք ունենք digital պրոյեկտներ, ինտերնետային նախագծեր, որոնց մեջ ավելի արդիական է արդեն այդ growth տերմինը, հա, որոնց որ պետք է սիստեմատիկ աճացնել, ու իրենք այդքան sense կարճաժամկետ շահույթներ կամ կարճաժամկետ օգուտներ չեն հետապնդում։ Ուրեմն երկուսի մեջ էլ, երկուսի հաջողության մեջ էլ ամենակարևոր բաղադրիչը թերևս դա էքսպերիմենտներն է, հա, ինչքան շատ էքսպերիմենտներ դու կարող ես անել ու ոնց այդ էքսպերիմենտները ճիշտ կարող ես վերլուծել, որ հասկանաս ինչն է աշխատում քո մոտ, ինչը չի աշխատում։ Ես մի հատ այս թեմայից դուրս բան ասեմ, մեր մոտ TCF-ում fail լինելը այդ պարտադիր պայման է, հա, եթե ուրիշ ընկերություններ կան, որտեղ ինչ որ մեկը կարող է սխալ գործի ու իրան աշխատանքից հեռացնել դրա համար, մեր մոտ դրա լրիվ հակառակն է։ Մեր մոտ եթե մարդ սխալ չգործի, իրան դրա համար կարող է աշխատանքից հեռացնել, որովհետև մենք սխալներին նայում ենք որպես էքսպերիմենտներ ու fail լինելուն նայում ենք որպես պարտադիր պայման հաջողության հասնելու, հա։ Մենք նույնիսկ տենց օր ունենք երամսյակային, երբ որ ամեն երամսյակը մի անգամ բոլորով հավաքվում ենք ու անկեղծորեն ասում ենք, թե որտեղ ենք մենք fail եղել, ինչն ենք սխալ արել, ինչը կարող ենք ավելի լավ անենք, ու դրան նայում ենք որպես դրանցից սովորելու աղբյուր, հա, այդ fail-երից սովորելու աղբյուր։ Ու growth hacking-ը հենց դա է իրականում։ Ու growth-ը հենց դա է, growth էքսպերիմենտները, որտեղ դու չափում ես տարբեր չափորոշիչներ, հստակ նախ հասկանում ես քո նպատակը, սա շատ կարևոր է, ամենակարևոր բաներից մեկն է, ճիշտ հասկանալու, որ մետրիկան է քո համար ամենակարևոր, հա։ Օրինակ երբեմն ընկերություններ կան, ում համար ամենակարևոր բանը այդ Facebook-ի page-ի like-եր ունենալն է։ Ու դու իրանց հետ խոսում ես, ասում ես ոնց է օրինակ քո ընկերությունը, ինչքան լավ է գործերը, ասում ես շատ լավ է, մեր ասենք like-երի թիվը հասավ, չգիտեմ, 2800 ու իր կարծիքով իրանց գործերը իրոք լավանում են, առաջ են գնում, բայց դա անկեղծ ասած կարող ընդհանրապես կապ չունենա իրանց բիզնես մոդելի հետ, ու արդյունքում այդ ընկերությունը ինչ որ մի կետում fail լինի սխալ մետրիկայի հետևելու համար, հա։ Դրա համար բիզնեսի բնույթից ու պրոյեկտի նախագծի բնույթից նախ պետք է ընտրել ճիշտ մետրիկա, այս ճիշտ մետրիկային growth hacker-ները անվանում են North Star, հա, հյուսիսային աստղ, ով որ քեզ անընդհատ ուղղություն է ցույց տալիս, թե դու որ ուղղությամբ պետք է գնաս, որ ուղղությամբ չպետք է գնաս։ Ու լիքը էքսպերիմենտներ պետք է անել ու ակտիվ նայել անալիտիկ գործիքները, ուսումնասիրել անալիտիկ գործիքները, օրինակ Google Analytics-ը, ու տեսնել ու փորձել այնտեղից data ստանալ ու անալիզ անել, հա։ Մի հատ sense հայտնի ասացված կա, որ ինչը որ դու չես կարողանում չափել, չես էլ կարողանում կառավարել, what you cannot measure, cannot control, ու այդ իրականում տենց է,
ու օրինակ ասենք տարբեր մարքեթինգային գործիքներ կան, օրինակ ասենք դրսում բիլբորդերը, հա, որ բիլբորդերի վրա մարդիկ գովազդներ են դնում, շատ դժվար է չափել իրենց արդյունավետությունը իրականում ու չափել թե որ բիլբորդն է ավելի լավ աշխատում, որ մեկը չէ, ու այդ ուղղակի sense բայց ինտերնետային process-ները այդպես չեն, ու ինտերնետում ամեն ինչ շատ չափելի է այսօր, ու դուք կարող եք, ասենք Google Analytics-ի, Yandex Metrica-ի շնորհիվ ստանալ ձեզ ցանկալի դատան, անալիզ անել ու հասկանալ, թե որ channel-ն է ձեր համար ամենալավը աշխատում, հա, ասենք պատկերացրեք դուք ինչ որ էլեկտրոնային կոմերցիա եք անում, ինտերնետով բումաժնիկներ եք վաճառում, հա, ու ինչ որ մարդիկ պետք է իմանան գան ձեր կայք, որ այդ ձեր դրամապանակները գնեն ձեզնից, հիմա գովազդ եք դնում Facebook-ով, ինֆլուենսերների եք գտնում, իրանք ձեզնից գումար են ուզում, իրանք տալիս եք գումար, իրանք պոստեր են անում այդ ինֆլուենսերները, հետո ժուրնալիստները ձեր մասին հոդվածներ են գրում, դուք եք ձեր ընկերներին ասում, ու այդ ամեն ինչը միաժամանակ է արվում, հա, շատ քիչ է լինում, երբ որ դու սենց իզոլացված մեկը անում ես, տեսնում ես ոնց է աշխատում, հետո անցնում ես մյուսին, այդքան ժամանակ չկա իրականում, ու պետք է չի տենց անել, ու դու տարբեր channel-ներից ստանում ես տրաֆիկ, որոնք տարբեր ձև են աշխատում, հա, ամեն պրոյեկտի, ամեն նախագծի համար, իմ ասածս վերնշյալ մի քանի հիմնական ուղղություններից, մեկը կարա լավ աշխատի, միտեղ մյուսը կարա լավ աշխատի, միտեղ ընդհանրապես սրանք կարող է ոչ մեկը չաշխատի, մի հատ լրիվ նոր ուղղություն աշխատի, ասենք, չգիտեմ, Reddit-ի մարքեթինգ օրինակ, ու պարզի որ հենց այդ հարթակում է ամենա սենց տաք աուդիտորիան, հա, այդ դրամապանակների համար օրինակ։ Ու ոնց է այս ամեն ինչը չափվում, ոնց է այս ամեն ինչը հասկացվում, տարբեր մետրիկաներ հասկանալով, թե ամեն մեկը ինչ է իրանից ներկայացնում, հա։ Օրինակ, ես մի քանի տենց basic բաներ ասեմ Google Analytics-ից, Google Analytics-ը այդ կարելի ասել մեր պարտադիր գործիքներից մեկն է, մենք շատ տենց խորն ենք տիրապետում իրեն, ու ես էլ միանգամից խորհուրդ կտամ, որ եթե ինչ-որ կայք ունեք, անպայման Google Analytics-ը իրենց այդ pixel-ը ինտեգրեք ու դատային ուշադիր հետևեք, որտեղ դրա միջոցով լիքը ինսայթներ կարող եք դուք ստանալ, ոչ միայն դուք կտեսնեք, թե որ channel-ներն ավելի լավ աշխատում, այլ քանի որ Google-ը եւ նաեւ Facebook-ը, հեսա Facebook-ից է խոսեմ մի քիչ, ունեն համարյա բոլոր մարդկանց մասին լիքը տվյալներ, այնտեղ այդ audience section-ում դուք կարող եք նույնիսկ տեսնել, թե այն մարդիկ, ովքեր ձեր հաճախորդներն են, հա, ասենք դուք ունեցել եք 100,000 visitor, ու այդ 100,000-ից 1000 հոգի եկել է ու առել է ձեր product-ը։ Հիմա դուք պետք է իմանաք այդ 1000 հոգու մասին ինչքան հնարավոր է շատ տվյալ, որպեսզի այն հաջորդ 100,000-ը լինի ավելի նպատակային, հա, ձեր conversion rate-ը բարձրանա, եկամուտները բարձրանա։ Ու եթե դուք այնպես անեք, որ հաջորդ 100,000-ից 2000 հոգի արդեն առնի, դուք երկու անգամ ավելի շատ եկամուտ կունենաք ու շահույթ երևի։ Հիմա այդ 1000 հոգու մասին լիքը տվյալներ կտեսնեք դուք audience section-ում Google Analytics-ի, որտեղ որ ցույց է տալիս, թե այդ մարդիկ ասենք ինչ նախընտրություններ ունեն, ինչ նախասիրություններ ունեն, ինչ հոբիներ ունեն, ինչ են սիրում, հա, ինչ չեն սիրում եւ այլն։ Ու դե էլ չեմ ասում այդ տարիքի մասին, սեռի մասին ու նման basic demographic տվյալների մասին, որոնք միանշանակ կտեսնեք, նաև կստանաք տվյալներ իրանց այդ հոբիների ու նախասիրությունների մասին, ու մի հատ ավելի advanced tool-ը կա, advanced գործիքներ կան, մեկ օրինակ Quantcast-ը կոչվում, օրինակ այդ Quantcast-ը էլի իր դատայի միջոցով նույնիսկ ցես կարող ասել, թե այդ 1000 հոգուց քանի հոգին են Toyota քշում ու քանի հոգին են ասենք BMW քշում, հա, ու եթե դուք այնտեղ ինչ որ կոռելացիա տեսնեք, դուք եթե տեսնեք, որ 900 հոգի Toyota է քշում ձեր հաճախորդներից, չնայած որ դուք դրամապանակ եք վաճառում, ուրեմն ինչ որ մի հատ կապ կա, հա, կարող է այդ դրամապանակի գույնը բռնացնում են իրանք իրենց մեքենաների նստատեղերի կաշվի հետ կամ ինչ որ բանի հետ,
որի մասին դուք չգիտեք, բայց դուք տեսնում եք, որ հստակ կոռելացիա ու կապ կա, դուք արդեն սկսում եք այդ Toyota keyword-ը օգտագործել ձեր գովազդներում, դուք սկսում եք այնպիսի ինֆլուենսերների դիմել, ովքեր որ Toyota-ի հետ կապ ունեն ու արդյունքում կարողանում եք ձեր conversion rate-երը բարձրացնել, հա, արդյունքում տեսնում եք, որ մի քանի անգամ ավելի հաջող է գնում ձեր մոտ ամեն ինչ։ Բացի audience-ից մի քանի կարևոր տվյալ կա, որ մենք պարտադիր ուշադրություն ենք դարձնում, մեկը դա bounce rate-ն է, bounce rate-ը դա այն տեսակարար կշիռն է վիզիտորների, ովքեր որ կայքը լքել են առանց որևէ գործողություն իրականացնելու, հա։ Եթե մարդը եկել է ձեր կայք ու ոչ մի բանի վրա կլիկ չի արել, ոչ մի հատ scroll չի արել, վիդեոն չի նայել, ինչ որ բան չի արել ու դուրս է եկել, կարճ ասած ինքը հետաքրքրված չի, դա կոչվում է bounce rate, հա, իսկ ինքը bounce է եղել, այս տերմինը Google-ը օգտագործում է ցույց տալու համար, թե քանի տոկոսը ձեր կայքի վիզիտորների հետաքրքրված չի մեղմ ասած այն ամեն ինչով, ինչով որ դուք զբաղվում եք, կարճ ասած այդ աուդիտորիան այդքան relevant չի ձեզ, հա։ Ու մի վախեցեք, եթե շատ մեծ թվեր այդտեղ տեսնեք, օրինակ 70-80%, դա նույնիսկ նորմա է որոշ պրոդուկտների կատեգորիաների դեպքում, ու ձեր խնդիրը ուղղակի դա նվազեցնելն է, հա, ինչքան հնարավոր է նվազեցնել bounce rate-ը, որտեղ ինչքան դա իջնի այդ ցուցանիշը, ասենք այս այն ցուցանիշներից է, որ ինչքան բարձր է, այնքան վատն է, այնքան վատ է վիճակը։ Եթե bounce rate-ը 99% է, դա նշանակում է, որ 99% ձեր վիզիտորների լքել են կայքը առանց որևէ բանի վրա կլիկ անելու, կամ scroll անելու, կամ edge-երը այցելելու։ Ու ձեր ոնց որ խնդիրն է կայանում, ինչքան հնարավոր է bounce rate-ը իջացնել, նամանավանդ եթե ինքը կարող է ձեր հիմնական օրինակ North Star մետրիկաներից մեկը լինի, եթե դուք օրինակ բլոգ եք վարում, հա, դուք բլոգ եք վարում, դուք ուզում եք ձեր աուդիտորիան ինչքան հնարավոր է հետաքրքրված լինի կամ ինչ-որ կոնտենտային, կոնտենտ մարքեթինգային ինչ-որ պրոդուկտ ունեք, այնպես որ սա շատ կարևոր ցուցանիշ է։ Հաջորդ կարևոր ցուցանիշը դա կոչվում է average session duration։ Ուրեմն այս average session duration-ը ցույց է տալիս, թե մարդիկ ինչքան ժամանակ են անցկացնում ձեր կայքում միջինով, հա, ու սա էլ ամենակարևոր ցուցանիշներից մեկն է, որ էլի ցույց է տալիս, թե մարդիկ հետաքրքրված են արդյոք կայքով, թե հետաքրքրված չեն։ Արդյոք աուդիտորիան նպատակահարմար է գտնում այն ամեն ինչը որ իրան ներկայացվում է, թե չէ։ Ու եթե դուք տեսնում եք, որ այս ցուցանիշները բավարար չեն, ու դե ամենակարևոր ցուցանիշը իհարկե այդ conversion rate-ն է, այսինքն անկախ նրանից դուք ինչ կայք ունեք, այդ կայքում ինչ որ բան եք վաճառում, թե մարդիկ գալիս են ուղղակի գրանցվում են այդ կայքում, թե, չգիտեմ, ինչ որ call to us button ունեք, որ այդ կնոպկան պետքա սխմեն, ինչ որ գործողություն պետքա user-ը անի, հա, ձեր կայքում ու ցանկալի է որ մի հատ հիմնական գործողություն լինի, ու թե վիզիտորների որ տեսակարար կշիռն է այդ գործողությունը կատարել, դա սահմանում է conversion rate-ը։ Այսինքն եթե conversion rate-ը 1% է, հա, то 100 հոգուց ինչ որ մեկը նշանակում է ձեր մոտ գրանցվում է, ամեն 100 հոգուց մի հոգին ձեր մոտ գրանցվում է։ Ու դա էլի Google Analytics-ի միջոցով մենք շատ ակտիվ հետևում ենք։ Ու երբ որ մենք տեսնում ենք, որ մետրիկաները մեր ուզածով չեն, ու սովորաբար միշտ էլ լավացնելու տեղ է լինում, ու հետեւաբար մենք համարյա միշտ այս process-ը իրականացնում ենք, մենք անում ենք մի հատ sense գործողությունների շարք, որը իրանից կոչվում է A/B testing։ Ինքը իհարկե անունը A/B testing է, բայց կարող լինի A, B, C, D, E, F եւ բոլոր տարրերով testing, այսինքն այդ testing-ը այնքան երկար գնա, որ հասնի չգիտեմ ուր։ Ուրեմն այս ինչա իրանից ներկայացնում, հա։ Հիմա եթե դուք ուզում եք ինչ-որ կայք պատրաստեք, ու չգիտեք, օրինակ կնոպկայի գույնը կանաչ գույն անեք, թե կարմիր գույն անեք, ինչ որ կնոպկայի, ասենք buy now button-ը, հա։ Ու Google-ում եթե search անեք, կարմիր գույնն ավելի լավ աշխատում, թե կանաչը, ինձ թվում է երևի մի 20 միլիոն result կլինի, որ ասի կարմիրն է լավ աշխատում,
մի 20 միլիոն էլ կլինի, որ կասի կանաչն լավ աշխատում, ու իրականում ոչ նա է լավ աշխատում, ոչ էլ նա։ Այդ ուղղակի կախված է background-ից, եթե ձեր կայքը կանաչ background ունի, այդ կանաչ կնոպկան լավ չէր աշխատի, կամ եթե կարմիր լինի, կարմիրը լավ չէր աշխատի։ Հիմա հասկանալու համար, թե որ կնոպկայի գույնն է ավելի լավ աշխատում, մենք անում ենք A/B testing, այսինքն user-ների մոտավոր 50%-ին ցույց ենք տալի կանաչ գույնի կնոպկան, 50%-ին ցույց ենք տալիս կարմիր գույնի կնոպկան։ Ու նայում ենք conversion rate-ը, տեսնենք որտեղ է ավելի բարձր, հա։ Ու սա մեր համար ամենահիմնավոր ինֆորմացիան է, հա։ Նույնիսկ մենք, որ ունենք շատ մեծ փորձ digital marketing-ում ու growth hacking-ում, շատ ժամանակ չենք կարողանում ինքներս կանխատեսել, թե որը լավ կաշխատեր այս սիտուացիայում, ու փորձում ենք մեր բոլոր որոշումները data driven անել, այսինքն հիմնվել դատաների վրա, տեստեր իրականացնել ու այդ տեստերի արդյունքում գնահատել ու փորձել հասկանալ որը ավելի լավ աշխատեց, հա։ Շատ տարբեր ծրագրեր կան A/B testing անելու, նույնիսկ կա մի հատ Google Optimize ծրագիր, որը որ կարծեմ ցանկացած կայք կարա մի հատ duplicate անի ու դուք շատ հանգիստ ինչ ուզեք կարող եք փոխել այնտեղ։ Իհարկե բնականաբար խոսքը մենակ կնոպկայի գույնի մասին չի, տեքստերի մասին է, ընդհանրապես կայքի մասին է, նկարների մասին է, լիքը բաների մասին է, ու արդյունքում դուք ոնց որ շատ ավելի հիմնավոր պատասխաններ կունենաք, թե ինչն է ձեր մոտ ավելի լավ աշխատում։ Նույնիսկ երբ որ ձեր մոտ conversion rate-ը շատ բարձր է, հնարավոր է կարող է ավելի բարձր լինել, եթե դուք ամեն ինչ շատ ավելի լավ անեիք, հա։ Ու դա դուք կիմանաք միայն էքսպերիմենտների շարքեր անելով։ Հետիմ ասած growth էքսպերիմենտները իրականացնելով, ու այս experimental culture-ը, հա, ու մշակույթը ինքը ներդրված է մեր մոտ համարյա բոլոր տեղ, բոլոր ցիկլներում կարելի ասել մեր բիզնես գործունեության, գովազդներից սկսած մինչև պրոդուկտի ընտրություն, մենք բազմաթիվ տեստեր ենք իրականացնում համոզվելու համար, որն է լավագույն combination-ը, հա, օրինակ նույն գովազդների մեջ գտնելու համար լավագույն աշխատող բաները շատ դժվար է։ Ես այս պահին մոտ չունեմ ցավոք ձեզ ցույց տամ, բայց մենք մի հատ տենց էքսպերիմենտ ունենք, մի հատ պրեզենտացիա ունենք, ու մենք երբ որ ցույց ենք տալիս, թե ասենք 10 հատ նկար, որ մենք օգտագործում ենք գովազդի, Facebook-ի գովազդի մեջ, ու հարցնում ենք, թե 10-ից որն է ամենալավը աշխատում, 99%-ը չի կարողանում կռահի 3 անգամից լավագույն աշխատող բաները, հա, դա այնքան դժվար է։ Իսկ մենք շատ մեծ քանակի գումարներ ենք ծախսում Facebook-ի վրա ու մեծ քանակի էքսպերիմենտներ ենք անում, որ պատկերացնենք մեր Facebook-ի բյուջեն կազմում է երևի օրական մոտ $20,000 օրական, ու այդքան մեծ ծավալի գովազդ դնելու պարագայում նույնիսկ մենք ինքներս չենք կարողանում գուշակել երբեմն, թե սա լավ կաշխատեր, թե սա, ու պատճառը շատ պարզ է, որտեվ գնորդները, որ մենք նույնն ենք, մենք ենք գովազդ դնողը, բայց գնորդները միշտ տարբեր են, ու սա շատ ոնց որ մեծ սխալ է մարքետոլոգների ու growth hacker-ների կողմից ինչ որ բան գնահատել իրենց ճաշակով, հա, ասենք եթե դուք ինչ որ կայք եք կառուցում, ինչ որ product եք ստեղծում, ինչ որ գործունեություն եք իրականացնում, ինչ որ գովազդ եք դնում, դուք երբեք մի առաջնորդվեք ձեր անձնական ճաշակով, ու ձեր անձնական ճաշակը հենց ամենամեծ խանգարողն է երբեմն, որովհետև դուք այդ product-ի առնողը չեք շատ դեպքերում, հա, այդ product-ի առնողը, ասենք Ամերիկայում, չգիտեմ, ինչ որ միջին տարիքի կին է, ով որ լրիվ ուրիշ պատկերացում ունի, լրիվ ուրիշ ճաշակ ունի, ու եթե ձեզ դուր էր գալիս կարմիրը, իրան կարող է դուր գա կանաչը, ու արդյունքում դուք կյանքում չեք իմանա, թե ինչն է իրեն ավելի շատ դուր գալի, եթե դուք data driven էքսպերիմենտներ չիրականացնեք, հա։ Մենք օրինակ այսքան մեր փորձից հետո իհարկե որոշ պատկերացումներ ունենք, բայց առաջի գլխավոր բանը, որ ես օրինակ իմ մեջ ֆիքսել եմ,
ու ինձ հարցնում են, այ օրինակ այս product-ն է լավը, թե այս մյուս product-ն է լավը, ես առաջի հերթին իմ անձնական կարծիքը կարողանում եմ հանեմ այդ որոշման մեջ, հա։ Ես իմ անձնական կարծիքը չեմ դնում, ինձ անձամբ եթե դուր է գալիս այս մյուս product-ը, դա ոչ մի կապ չունի։ Ես չեմ ասի, այս շատ լավ product է, հա։ Ես միշտ փորձում եմ գնահատել user-ների տեսանկյունից, ով որ դրա իրական գնորդն է, ու դա էլ իմ կարծիքը մենակ հիպոթեզ եմ որպես վերցնում։ Այսինքն ցանկացած կարծիք, ցանկացած սուբյեկտիվ կարծիք, դա շատ լավ է, բայց ինքը պետքա ծառայի որպես հիպոթեզ, որը տեստավորվելու կարիք ունի։ Ես լիքը սխալներ եմ անում, լիքը բաներ կա, որ ես մտածում եմ այս թույն product-ը, վերջում բարձում ընդհանրապես թույն չէր, ու հակառակը ես մտածում լավ էսով պետք է առնի օրինակ այս product-ը, մեզ որ պատկերացնենք օրական մոտ 50 առաջարկություն է գալիս ամբողջ աշխարհից, հա, ու մենք պետք է ընտրենք լավագույն product-ները ամսվա ընթացքում մի քանի product օրինակ, որ մենք crowdfunding իրականացնենք այդ նախագծերի համար, ու պատկերացրեք ինչքան բարդ է մեր համար ընտրելու այդ ամեն ինչը, հա։ Ու մենք ինչ որ մեթոդոլոգիա ունենք հիմա, որ կիրառում ենք, որը էլի data driven է, օրինակ ասենք մենք մի հատ web կայք ենք կառուցում, այդ մեր process-ը կոչվում է jungle proof testing, դուք ինքներդ էլ կարող եք իրականացնել, եթե ինչ որ հետաքրքիր գաղափարներ ունեք ու ուզում եք տեստավորել, տեսնել շուկա կա այդ ձեր product-ների համար թե չկա, ուղղակի մի հատ տենց կայք կարող եք սարքել 3 էջանոց, առաջի էջի վրա ընդհանուր նկարագրությունն ենք մենք դնում, այդ կոնցեպտը կարելի ասել, ու մի հատ կնոպկա learn more, հետո այդ learn more կնոպկան երբ որ մարդը սեղմում է, երկրորդ էջն է բացվում, որտեղ մի քիչ ավելի մանրամասն ինֆորմացիա է գրած, գինն է գրած product-ի ու մի հատ կնոպկա է buy now, ու երբ որ այդ buy now-ն մարդը սեղմում է, դա մեր համար ամենալավ վալիդացիան է, այդտեղ երրորդ էջն է բացվում, որ իրան ասում են կներես այս պահին սա կոնցեպտ է, եթե քեզ դուր է գալիս, գրանցվի այստեղ ու կստանաս նամակներ, երբ որ մենք launch լինենք, ու հետո մենք ակտիվ չափում ենք տեսակարար կշիռը առաջի էջից երկրորդ էջ եկողների ու երկրորդից երրորդ էջ եկողների, հա։ Ու սա մեր համար ամենամեծ validation-ն է ու վալիդացիան է, որը շատ ավելի բարձր վստահելիություն ունի, քան focus group-ները, survey-ները ու նման տենց հետազոտական մեթոդոլոգիաներ, այսինքն մենք հիմնվում ենք իրական դատայի վրա, որ արդյոք իրական պայմաններում մարդկանց կոնցեպտը կհետաքրքրեր կամ product-ը կառնեին իրանք թե ոչ, նոր մենք մեր որոշումը ընդունում ենք, ասում ենք, օքեյ, սա աշխատեց, սա չաշխատեց։ Սա օրինակ կլասիկ data driven որոշում ընդունելը, հա, կայացնելը ու բոլորը գիտեն դրա մասին, ինչ որ product կա, որ մեր ամբողջ թիմին դուր է գալիս, բայց մենք չենք վերցնում, այն պատճառով, որտեվ էլի մեր թիմը Հայաստանում ապրած, հայկական ճաշակով sense ասած թիմ է, ու բայց հաճախորդները մի քանի 100,000, երբեմն 100 միլիոն մարդիկ են, ովքեր որ շատ տարբեր մտածելակերպ ունեն։ Այսպես, ընդհանուր առմամբ ոնց որ այսքանն է, այս ցիկլն է, իհարկե ամեն product, ամեն պրոյեկտ, նախագիծ եւ business practice ունի իր սպეციფიკան, բայց այդ բոլոր տեղերում ամենակարևոր բանը հենց դա է, հասկանալ նպատակը, գտնել մետրիկաները, գտնել North Star մետրիկան, գտնել success մետրիկաները, այդ North Star մետրիկան կարևոր է, բայց ոչ միայն դա պետք չափել, հա, որտեղ լիքը կորելացված մետրիկաներ կան, որոնք որ էլի շատ կարևոր են։ Իմ նորվա նշած bounce rate-ի, average session duration-ի եւ conversion rate-ի օրինակով, ու այդ success մետրիկաները երբ որ դուք սահմանում եք, հաջորդ փուլը արդեն գործողությունների գալիս է հիպոթեզների առաջբերումը, թե ինչ հիպոթեզներ դուք կարող եք իրականացնել, որոնք կբարելավեն այդ մետրիկաները, ու ամեն գործողություն անելուց դուք ակտիվ ուղղակի պետքա չափեք, տեսնեք որն ավելի լավ աշխատում, որ ավելի լավ չի աշխատում, հա, referral marketing-ը, influencer marketing-ը, PR-ը, գովազդը, social media marketing-ը եւ այլն։ Ու հենց դուք տեսնում եք, որ ինչ որ մի ուղղություն կա, որը շատ բարձր conversion rate ունի ու միանշանակ
շատ ավելի լավ է աշխատում, քան մնացածը, ձեր գործը որպես growth expert կամ growth hacker նա է, որ դուք ձեր բոլոր ռեսուրսը, ժամանակը, գումարները ու ուշադրությունը ուղղեք այն կետերի վրա, որոնք որ ամենաբարձր արդյունքներն են բերում։ Իսկ դա դուք կարող եք իմանալ միայն եւ միայն չափելով բազմակողմանի ու կոմպլեքս դատաներ ու ինքներդ դառնալու ավելի data driven, հա։ Մեր մոտ data driven են բոլորը ու այս անալիտիկ տվյալներից օգտվում են բոլորը, օրինակ design department-ը, օրինակ copywriting department-ը, այնպիսի բաժիններ, որոնք որ առաջի հայացքից իրանք ասենք տես չպետք է այդքան անալիտիկայից օգտվեին, հա, բայց իրականում այդպես չի ու անալիտիկան վերաբերում է բոլորին, հա, ասենք մեր վիդեո նկարող բաժիններից սկսած մինչև ուղղակի դիզայներներ, ուղղակի դա իրենց տալիս է շատ մեծ հիմք, թե ինչն է իրականում աշխատում, իսկ ինչը չի աշխատում։ Ու ցանկացած բան անելուց, ասենք ինչ-որ մի հատ բաներ են սարքում մեր դիզայներները կամ ինչ-որ մի հատ վիդեո են նկարում, հա, բոլորը գիտեն արդեն իրենց մետրիկաները, ակտիվ հետևում են այդ մետրիկաներին ու տեսնում են ինչը աշխատեց, ինչը չաշխատեց, եթե աշխատեց, վերլուծում են ինչը կարող է պատճառ լիներ, այդ երկրորդ վիդեոն նկարում ու տեսնում են արդյոք դա էլ լավ աշխատում թե չէ, եթե տեսնում են trend կա արդեն, ուրեմն իրանք գտել են մի հատ շատ աշխատող բան։ Ընդհանուր առմամբ ոնց որ գաղտնիքը սրա մեջ է, հա, հնարավոր է շատ էքսպերիմենտներ անել, անալիզ անել, գնահատականներ տալ, նեղացնել էքսպերիմենտների շրջանակը, շարժվել առաջ։ Ես երևի այսքանով կսահմանափակվեմ ու փորձեմ հարցերին պատասխանել, եթե հարցեր կան։ Կամ եթե ասեք ինչն է ձեզ ավելի հետաքրքիր, կփորձեմ այդ ուղղությամբ մի քանի բան ասել, որ ավելի օգտակար լինի։ Հարցեր չկան։ Լավ, որ հարցեր չկան, ես ձեզ կարող եմ մի քանի էլի մեր փորձով կիսվել, ոնց որ մի հատ հարց կա։ Իվարկյան հարցը տեսնենք։ Ինչ tool կառաջարկենք կոնկուրենտների ակտիվությունը track անելու համար։ Շատ գործիքներ կան, էլի ոնց որ ակտիվությունը շատ հարաբերական է իհարկե։ Տարբեր գործիքներ կան, որոնք ձեզ տարբեր տվյալներ ցույց կտան ձեր մրցակից ընկերությունների մասին։ Սկսած Alexa Rank-ից, հա, որը ցույց կտա, դա մի հատ extension է, որը ցույց կտա թե ինչքան է իրանց տրաֆիկը, ինչքան վիզիտորներ են իրենք ունենում, ու նման հիմա անունները չեմ հիշում, բայց կա տենց extension-ներ, Chrome extension-ներ, որ մի հատ Google-ում search անեք, անպայման կգտնեք, որոնք ցույց կտան, թե օրինակ ամենացանկացած կայք ինչ գործիքներից է օգտվում, հա, մի հատ մեծ list կլինի, կայքի կառուցվածքից սկսած, վերջացրած, ասենք իրենք MailChimp են օգտագործում, թե ConvertKit, այդպես լիքը կարակ տվյալներ իմանաք, մի հատ շատ տարածված կայք կա, կոչվում է SimilarWeb, որ ես ընդհանրապես չեմ սիրում, դուք Similar Web-ում ցանկացած կայք կարող եք դնել ու տեսնել, թե այնտեղ տրաֆիկը ինչքան է, ինչքան այցելուներ ունի այդ կայքը, բայց սխալի տոկոսը շատ մեծ է ու իրական տվյալները հասկանալու համար մոտավորապես պետք է բաժանեք 3-ի, Webalizer-ը, այո, պետք է բաժանեք 3-ի, նոր կտեսնեք իրական թիվը։
Եթե կա product, կան user-ներ, որոնք եկել են առանց marketing action-ների, մոտավորապես 8500 user-ների մասին է խոսքը, ինչից կարելի է սկսել այդ դեպքում։ Նախ պետք է սկսել այդ user-ներին պահելուց, հա, այնպես անել, որ այդ user-ները, չգիտեմ, ուղղակի visitor-ներ են, թե գրանցված user-ներ են, սովորաբար, եթե չգիտեք, կան ասենց պիքսելներ, դուք հաստատ նկատել եք, որ գնացել եք ինչ-որ մի կայք, հետո այդ կայքից հետո գնացել եք Facebook ու տեսել եք, որ նմանատիպ գովազդ է ձեզ ցույց տրվում, դա կոչվում է retargeting։ Նախ առաջի հերթին անպայման դրեք այդ պիքսելները ձեր կայքում, առաջի հերթին պետք է այնպես անել, որ user-ները չկորեն։ Ուրեմն շատ հաճախ մի հատ sense էլի growth hacking ասեմ ձեզ, մի հատ sense գաղտնիք ասեմ, որ գովազդներ դնելու ամենալավ տեղը դա Facebook-ն է, այն առումով, որ Facebook ունի ամենամեծ interest base-ը, հա, ինքը ամենամեծ տվյալները ունի իր user-ների մասին, բայց մենք գովազդներ դնում ենք համարյա բոլոր սոցիալական կայքերում, դնում ենք Snapchat-ում, Twitter-ում, Pinterest-ում, LinkedIn-ում, բոլոր տեղերում, նույնիսկ Reddit-ում, ու ոնց ենք մենք դա անում, մենք տրաֆիկը բերում ենք Facebook-ից, հա, ասենք Facebook-ից գտնում ենք ճիշտ մարդկանց, որտեղ Facebook-ը ամենալավն է գտնում ճիշտ մարդկանց, բայց հետո քանի որ այն մյուս կայքերի պիքսելներն կան մեր սայթում, մենք հետո իրանց կարողանում ենք retargeting գովազդներ ցույց տալ։ Այսինքն դու Facebook-ում մեր գովազդը կարող ես տեսնել, կլիկ անել դրա վրա, գալ մեր կայք, հետո օրինակ ինչ-որ բան չհավանեցիր չառար, բայց եթե դու արդեն հետաքրքրություն ցուցաբերել ես կոշիկների նկատմամբ, օրինակ, հետո դու վաղը կարող ես մտնել Pinterest ու Pinterest-ում տեսնել էլի մեր գովազդը, հա? Հասկացաք, այսինքն cold audience-ը կոչվում, այդ cold audience-ը մեր մոտ գալիս է Facebook-ից ու հետո բաշխվում է բոլոր սոցիալական կայքերով, այսպես դուք կարողանաք արդյունավետությունը շատ մեծացնել մյուս սոցիալական կայքերով գովազդներ դնելու process-ները։ Հակառակ դեպքում, եթե սկսեք մյուս սոցիալական կայքերից user-ներ փորձել գտնել, շատ վատ է ստացվելու ու համարյա չեն կարողանում իրանք ճիշտ գտնել ձեր ցանկալի user-ներին։ Ինչպես եք որոշում, որ product-ը promote անել, եթե դեռ launch չի եղել եւ ոչ մի data չունեք, թե հաճախորդներն ինչպես են արձագանքում, հավանում են թե չէ։ Դե այս իմ նորվա բացատրած process-ով, այսինքն մեր տեստինգի միջոցով, 3 էջանի վեբսայթի, մեր մոտ դա կոչվում է Jungle Proof, հիմա մի հատ կայք ենք սարքում, որ բոլորին հասանելի կլինի, բոլորը կարողանան օգտվել ու իրականացնել այդ տեստը։ Ոնց որ կայքը սարքում ենք, գովազդներ ենք դնում, գովազդներից մարդիկ գալիս են այդտեղ, ու մենք տեսնում ենք իրականում մարդիկ buy now կնոպկայի վրա սեղմում են, թե չէ։ Հա, եթե իրանք գինը տեսնելով սեղմում են այդ կնոպկան, դա մեր համար վալիդացիա է, որ այս մարդը ուզում է այս product-ը առնել։ Հակառակ դեպքում, մինչև այդ տեստավորումը չենք անում, ոչ մի product չենք վերցնում, բացառիկ դեպքերում մենակ։ Մի հատ մյուս հարցերը նայենք։ Google Analytics-ը ամենալավ Google Academy-ում կարող ենք սովորել։ Սովորաբար իմ խորհուրդը հետևյալն է, որ եթե նմանոտ այսօրվա topic-ը growth hacking-ն է, օրինակ այն իմ նորվա ասած Facebook-ի hack-ը, դուք կյանքում Facebook-ի Academy-ում չեք սովորի, հա։ Ինչի համար, որտեվ բնականաբար պարզ է, որ ինքը սենց ասած Facebook-ը դա կամ չի նկատել, կամ չի պատկերացրել, կամ չգիտի, որ նման բան է հնարավոր անել ու ակադեմիայում ստանում են ակադեմիական կրթություն, հա, որը որ շատ հաճախ կիրառելի չի ռեալ կյանքում, դա շատ կարևոր է այդ basic բաները իմանալ ու պատկերացնել, թե պլատֆորմները ոնց է աշխատում ու ես միանշանակ խորհուրդ եմ տալիս Google Academy-ին Facebook-ի կրթական նյութերը բոլորը կարդալ սովորել, բայց դրանով դուք կլինեք այն sense միջին կլասի վրա, որը որ բոլորը հասկանում են ու օգտագործում են։ Եթե դուք ուզում եք դառնալ top 5-ի մեջ, top 10-ի մեջ, ել չեմ ասում top 0.1%-ի մեջ,
դուք պետք է կարդաք այլ գրականություն ու ինքներդ իրականացնեք ձեր էքսպերիմենտները, հա, որպեսզի գտնեք այն ամեն ինչը, թե ինչն է ձեր համար ամենալավը աշխատում։ Ու հենց նույն Google Analytics-ը, որը շատերի համար այտենց շատ հեշտ ու ոնց որ շատ պարզ գործիք է, իրականում շատ էլ բարդ գործիք է, եթե դու կարողանում ես խորանալ ու գտնել այնպիսի բաներ, որ օրինակ ասենք, չգիտեմ, տվյալ մարդը ջազ է սիրում լսել։ Դու նման բան կարող ես գտնել Google Analytics-ի միջոցով ճիշտ պարամետրերով հետազոտելու համար։ Google Analytics-ը ես միանշանակ խորհուրդ եմ տալիս, Yandex Metric-ան ավելի լավ tool է, ավելի շատ հնարավորություններ է տալիս, այնտեղ դուք կարող եք տեսնել նույնիսկ user-ների շարժը, այսինքն տվյալ user-ը մկնիկը ոնց է շարժել, ինչի վրա կլիկ արել, ինչի վրա կլիկ չի արել, ու կոնկրետ կտեսնեք, հա, ոնց որ էկրանը վիդեոյի տեսքով ձեզ ցույց կտրվի ու նաև ցույց կտան, թե որտեղ են ամենաշատ քլիքերը եւ այդ heat map-ը եղել, հա։ Ու շատ ավելի advanced գործիքներ կան, ոնց ասեցի, segment, quantcast, որոնք որ մի քանի քայլ ձեզ ավելի կմոտեցնեն այդ անալիտիկային։ Եթե դուք որոշել եք e-commerce-ով զբաղվել, ես խորհուրդ կտամ սկսել հենց անալիտիկայից, հա, որտեղ եթե դու թվերը չես հասկանում ու դատան չես հասկանում, համարյա ինչ անեք, հավանականությունը մեծ է, որ չի ստացվելու, որտեղ ուղղակի բախտի վրա է հիմնված ելնելու։ Ինչ գրականություն խորհուրդ կտաք։ Տեսեք, մենք մեր մոտ սովորում ենք հիմնականում article-ներով ու վիդեո կուրսերով, գրքերը, եթե խոսքը գնում է growth hacking-ի մասին, գրքեր չկան, ինչ որ գրքեր կան, որ basic բաների մասին է ցույց տալի, տենց mindset-ի մասին է ցույց տալի, բայց այնտեղ պատրաստի լուծումներ դուք չեք գտնի կյանքում, որտեվ աշխարհը շատ արագ է փոխվում, հա, մինչև այդ գիրքը տպագրեն, մինչև այդ գիրքը գա ձեզ հասնի, արդեն, չգիտեմ, ինչ որ միտեղ մի հատ ալգորիթմ փոխված կլինի ու կարող է այն ինչ որ աշխատեն, այն ինչ որ գրքում գրած է, էլ չաշխատի, հետեւաբար շատ կարևոր է subscribe լինել NPC այտենց growth hacker-ների, ովքեր որ այս իրանց առօրյան է, իրանք շատ ակտիվ կիսվում են, օրինակ մենք ամեն շաբաթ մեր մոտ կա know-how meeting-ներ, որոնք որ մեր մոտ է սովորելու culture-ը, ոնց որ մեր արժեքներից մեկն է, ու ամեն երկու շաբթի ժամը 4-ին մեր ամբողջ թիմը ներկայացնում է, թե պրեզենտացիա անում ու ցույց է տալի, թե ինչ են իրանք սովորել նախորդ շաբաթ, ինչ որ մի հատ նոր բան, նոր ստրատեգիա, մի հատ նոր գործիք կամ ինչ որ մի հատ նոր բան, որ իրանք ավելի լավացնելու է իրանք գործողությունը, ու այս մենք անում ենք 2 տարուց ավել արդեն, ու մի երկու շաբթի չի եղել, որ բաց ենք թողել, ու դուք կարող եք գնալ thecrowdfundingformula.com կամ tcf.team, տենց ավելի հեշտ է հիշել, մտնեք այնտեղ մեր բլոգի section ու այնտեղ կտեսնեք բազմաթիվ հոդվածներ, այս 2 տարվա ու ամեն շաբաթ մենք բան ենք անում, ոնց որ հոդվածում նշում ենք այդ ամեն ինչը շատ բաց, ոչ մի գաղտնիք չենք պահում, ու փորձում ենք կիսվենք այդ մեր գտած նոր ուղղություններով, հա։ Բացի մեզնից, տենց մի քանի կայքեր կարամ հիշեմ այս պահին ասեմ, growthhackers.com կա մի հատ social media examiner, այստեղ որ գրեմ դուք կստանաք։ Մի վարքյան, TCF team։ Որ sense գրում եմ տեսնում եք։ Հա, պետք է որ տեսնենք։ Սա կա հա, չեք տեսնում, հա։ Ուրեմն կարամ կարդամ։ growthhackers.com social change the to part to attend this. Հա, փոխած է։ To attend this. Okay, հիմա հələ տեսեք։ Սխալ գրեցի։
Հիմա երևում է։ Okay։ Ուրեմն այս կայքերը ձեզ նախնական լիքը ինֆորմացիա կտան այս growth hacking-ի ու marketing-ի վերաբերյալ։ Այսօր հիշեմ էլի կգրեմ mentcurve.com կարծեմ։ Շնորհակալություն հայտնում գրքի համար, խնդրեմ։ Մեր կայքում մենք շատ բաց կիսվում ենք շատ ինֆորմացիաներով ու շատ sense երկար հոդվածներ ունենք, որտեղից էլի կարող եք շատ ավելի մանրամասն case study-ներ տեսնել ու ուղղություններ տեսնել։ Okay։ Դե երևի այսքանը, եթե էլի հարցեր կան գրեք, եթե չէ, ձեզ լավ օր։ Ես եմ շնորհակալ։